319 000 դրամ հատուկ գին նշված կացայի համար եւ անակնկալ նվերներ Բաքստերի կողմից։ Ճնշումն ավելանում է նաեւ Բաքվի վրա, ու որքան էլ այդ ճնշումն ավելանում է, այնքան Ալիևը կարծես բարձրացնում է խաղադրույքները, ինչպես հիմա այսօր մի հայտարարություն տարածվեց, որ աներկվա ահագին անհանգստացրել է Բաքվի բռնապետին։ Եվրոխորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Դունյա Միատովիչը, անդրադառնալով ստեղծված ճգնաժամին, հայտարարել է, որ ինքը պատրաստվում է ներգրավելու բոլոր համապատասխան զրուցակիցների հետ և մեկնելու Լեռնային Ղարաբաղ, օգնելու հաղթահարել մարդու իրավունքների առկա մարտահրավերները։ Ինչ է սա նշանակում, որ Միատովիչը նստեցան ճանապարհ է հարթում գոնե թե փաստահավաքարակերության համար։ Իսկ եթե Միատովիչը մեկնեց Արցախ, ինքն այդ քայլով ինքնին է ընդգծելու է Արցախի սուբյեկտ լինել։ Արդեն էական էլ չէ, Միատովիչը Արցախ կմեկնի Աղդամի ճանապարհով, թե Լաչինի միջանցքով, փաստ է, որ ինքը պատրաստակամ է գնալ Արցախ, ինքնին խոսում է։ Ուսա թույլ է, թույլ չտալու ու թեման ամեն կերպ ջրելու համար էլ ադրբեջանական կողմը գործի է դնում այսպես կոչված արևմտյան ադրբեջանի համայնքի գործիքը։ Միատովիչին արձագանքում են հենց այս կեղծ ու հորինված կառույցից, կարծես ընդգծելով, որ իրենք ևս իրավունքներ ունեն և դրանք պետք է պաշտպանեն Հայաստանի տարածքում։ Այսպես կոչված արևմտյան ադրբեջանի համայնք անհեթեթությունը դատապարտել է Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Դունյա Միատովիչի այս տարվա օգոստոսի 28-ի հայտարարությունը։ Նրանք ընդգծել են, որ Ադրբեջանի տարածքում իբրև չկա Լեռնային Ղարաբաղ անունով տարածքային միավոր, թե ինչի տակ է ստորագրել իրենց նախագահ Իլհամ Ալիևը, դեռևս անհասկանալի է, որտեղ Իլհամ Ալիևը ստորագրել է հենց նոյեմբերի 9-ի փաստաթղթի տակ, որտեղ կա և Լեռնային Ղարաբաղ, և Լաչինի միջանցք։ Մեջբերեմ սրանց հայտարարությունից ևս մի հատված։ Այն բանից հետո, երբ Հայաստանը թեկուզ բարերով Ղարաբաղը ճանաչել է որպես ադրբեջանական տարածք, ոմանք մինչ օրս անհարգալից են վերաբերվում Ադրբեջանի ինքնիշխանությանն ու տարածքային ամբողջականությունը, ինչը մի շարք հարցեր է առաջացնում, գրել են սրանք անդրադառնալով Միատովիչի հայտարարությանը։ Հասկանում եք, չէ՞, ինչքան լեզու է դրվել սրանց բերանը Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ուրեմն ճանաչելուց հետո։ Ուշագրավ է նաև, որ քանի դեռ այսպես կոչված ադրբեջանական համայնքի ներկայացուցիչները հաթաթա էին տալիս մարդու իրավունքների եվրոպական հանձնակատարին, Ալիևը Բաքվում ընդունում է Թուրքիայի գլխավոր շտաբի պետին։ Թուրքիայի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Մեթին Գյուրակի հետ հանդիպմանը ընդգծվել է, որ Ադրբեջանի և Թուրքիայի բարեկամական ու եղբայրական հարաբերությունները զարգանում են բոլոր բնագավառներում, այդ թվում ռազմական ասպարեզում։ Նախորդին էլ Ալիևին իր նստավայրում հանդիպել էր նաև Թուրքիայի պաշտպանության նախարար Յաշար Գյուլերի հետ։ Ինչի մասին են այս հանդիպումները։ Այո, նոր համատեղ զորավարժությունների, այդ թվում Նախիջևանում, գուցե այլ գործողությունների ևս, հաշվի առնելով, թե ինչ է տեղի ունենում Արցախում հենց հիմա։ Բաքուն անդադար է զբաղված սրանով, անդադար բարձր է պահում ադրբեջանական զինված ուժերի մարտունակությունն ու փոր է, ու անում է ամեն ինչ, ստակ պահելու է տրամադրություններ են հաջողությունը և զարգացնելու են հաջողությունները, որոնք գրանցվել են 2020 թվականի պատերազմի ժամանակ։ Մինչդեռ մեզանում դեռ քննարկում ենք, թե ինչ մոդելով պիտի շարունակենք զարգացնել մեր ազգային բանակը։ Մինչ օրս չկան հստակ ուղենիշներ, չկան հստակ պայմանավորվածություններ ու փոփոխություններ նախանշող գործողություններ։ Ավելին, հայկական բանակն կարծես առնահոսում է ներսից, որովհետև ոչ կանոնադրական հարաբերությունների պատճառով մենք օր-օրին նոր ոչ մարտական զոհերի մասին ենք լսում։ Օրինակ, օգոստոսի 26-ին նախորդին հոսանքահարման հետևանքով մահացել է զինված ուժերի զորամասերից մեկի զինծառայող Շավարժ Հովանեսի Ակինյանը։ Մեկ այլ դեպքով մի զինծառայողը սպանում է մեկ այլ զինծառայողի, հետո ինքնասպան լինում։ Մակերեսի վրա են լուծումները, ոչ թե խորքում։ Ըթվում էր, թե ամբողջ ներուժը պետք է ներդնենք հենց խորքը մաքրելու համար, որն ավտոմատ բերելու էր ծառի բնի առողջացմանը, իսկ արկա ապատյան ու բանակային հետ պատերազմական թափթփվածությունն էլ կարծես պիտի փոխանինվեր արևմուտքի հետ համագործակցության միջոցով կրթական ու մասնագիտական հենքով միջին սպայական կազմի ձևավորման և ամրապնդման։ Բայց մենք ուշանում ենք մսաթանք գինե արժենում, ավելի թանկ, քան եթե մենք տղամարդկություն ունենայինք ու երես թեքեինք իրական թշնամուց, որի անունն է ռազմանական դաշնակից, որի հովանու ներքո էլ կազմակերպում էր մեր ապա պետականացման գործընթացը։ Այդ գործընթացը հենց հիմա էլ շարունակվում է, և շարունակվում է գուցե հենց Արցախում կամ Արցախի միջոցով, ինչպես կցանկանում։